կառույցներում տարեցտարի մեծանում է կանանց դերն ու նշանակությունը։ Կոչումով լեյտենանտ Մարիամ Կարապետյանն իր ծառայությունը սկսել է 2021 թվականից։ Նա եղել է առաջին դիմորդներից, որը համալրել է բարեկային ծառայություն իրականացնողների շարքերը։ Չնայած ծառայության ընթացքում եղել են բարդություններ, բայց ոչինչ չի խոչընդոտել, որ Մարիամն իր աշխատանքը կատարի սիրով և մեծ պատասխանատվությամբ։ Միանշանակ արտաքին ծառայությունը բարդ է, բայց ունի իր հետաքրքիր կողմերը ծառայության մեջ, քաղաքացիների հետ շփումը, տրանսպորտային միջոցներին մոտենալը, անձանց հետ շփվելը, բավականին ծանր աշխատանքներ եղել են, ծանր օրեր եղել են, բայց այս տարիների ընթացքում ոչ մի օր չեմ մտափոխվել, թե ինչի ընդունվեցի բարեկային ծառայություն, թե ինչի ոստիկանությունում ծառայության անցա։ Բարձր պատվով, մեծ սիրով ծառայությունս կատարում եմ։ Մարիամը դեռ դպրոցական տարիներից է երազել աշխատել ուժային կառույցում։ Լինելով ծառայողի դուստր, նա միշտ երազել է կրել համազգեստ, սակայն նրա որոշումը ընտանիքում հավանության չի արժանացել։ Արձագանքը միանշանակ մի փոքր դրական չեղավ, որովհետև լինելով ծառայության մեջ տեսելա ծառայության բարդությունները, տղամարդ լինելով և կնոջ համար ավելի բարդ է, և արտաքին ծառայությունը խորուրդ չէին տալիս, և հայրս և մայրս ասում էին, որ չէ, դժվար կլինի, չես կարողանա, բայց չէ, ես ինձ մեջ ուժ գտա, եկել եմ, ընդունվել եմ, սովորել եմ և ծառայությունը իրականացնում եմ։ Համազգեստով ես, ուրեմն պարտավոր ես պատվով կրել այն և ամենևին նշանակություն չունի, կին ես թե տղամարդ։ Մարիամը պատմում է, հաճախ վարորդները կին պարեկների հետ ավելի հեշտ են շփվում, քան տղամարդկանց։ Հանդարտվում են վարորդները, երբ որ տղան է մոտենում, իրենց թվում է արդեն ինչ-որ ագրեսիա կա, ինչ-որ կոնֆլիկտ պետք է լինի, բայց երբ որ տեսնում են կինը, աղջիկը, ծառայողը մոտենում, իրենց արդեն հետաքրքրություն է առաջանում։ Վայ, աղջիկա մոտեցել, միտեղ լռում են, միտեղ սենց շատ չխոսենք, չքննարկենք, լավ, եթե արձանագրություն եք կազմում կազմեք, ավելի հանդարտեցնող, կնոջը երբ որ տեսնում են, ավելի հանդարտ են վերաբերվում։ Մարիամն ասում է, անկախ այն բանից ծառայության մեջ ես թե ոչ, համազգեստով ես թե առանց, միևնույնն է, մնում է որպես ծառայող, որպես օրինապահ քաղաքացի։ Սոնա Գիշյան, Հայկ Գևորգյան, Free News, Ազատ Լուրեր։